Երազը պահելը, ես միշտ ասում եմ, չէ, հայ ժողովուրդը իր պետականությունը կարողացել է վերականգնել, որտեւ այդ երազը, այդ երազանքը պետականության հայ եկեղեցին ա պահել եւ հետեւողականորեն մի քանի հարյուր տարի ամեն ինչ արել ա դրա համար, հասկանալով, վերլուծելով ինչ ա պետք դրա համար, ինչքան մարդկային ռեսուրս ա պետք, ինչքան ֆինանսական ռեսուրս ա պետք եւ հարյուրամյակներով գործադրելով այդ ամեն ինչը բերել հասցրել ա այն օրվա, երբ որ այս տարածքների վրա հնարավոր կլիներ վերականգնել եւ հայոց պետականությունը հայ եկեղեցու վաստակն է։ Այսօր որ նստել են այդ պետության վրա ու այդպես հարկահավաքի մոտեցմամբ հարստահարում են այս ժողովրդին, պիտի իմանալ, եւ պետության դեմ էլ վայրահաչում են, եկեղեցու դեմ էլ վայրահաչում են, այս պետությունը հայ եկեղեցու վաստակն է, հայ եկեղեցու եւ նրա հայրապետների տեսլականի այդ երազանքի, որը ձևակերպել են, դրել են որպես ծրագիր, հեռահար եւ կարողացել են իրագործել։ Բայց եկեղեցին պիտի քաղաքականությամբ չզբաղվի։ Հասկանում եք, տհաս, տգետ։